Ողջույն սիրելի հայրենակիցներ։ Սիրելի հայրենակիցներ, այսօր այս եղանակային պայմաններում դուք ձեր այս ներկայությամբ ամբողջ աշխարհին ապացուցեցիք, որ մենք չենք համակերպել այս իրավիճակին։ Սիրելի հայրենակիցներ, այսօր դուք ամբողջ աշխարհին ապացուցեցիք, որ հայը կարող է ընկնել, կրկին վեր կենալ, իր առջև դնել նոր նպատակներ, նոր երազանքներ և իրականացնել։ Արցախյան շարժումից 33 տարի անց այս պատմական հրապարակում, այս պատմական օրը մենք պետք է հայ ժողովրդի պատմության մեջ բացենք նոր լուսավոր էջ։ Սիրելի հայրենակիցներ, դուք նաև այսօր խոր ապտակ տվեցիք այս իշխանական խմբակին, բոլոր նրանց, ովքեր ասում են այս շարժումը մորել է, ովքեր ասում են այս ժողովուրդը համակերպել է այս վիճակին, եկեք մեկ անգամ ևս, բոլորս, դրուստը բարձր, մշտաս ուղի, ամբողջ աշխարհին ցույց տանք, որ հայ ժողովուրդը չի պարտվել, հայ զինվորը չի պարտվել, և մենք միասին, համատեղ ուժերով հեռացնելու ենք այս իշխանությանը և կառուցելու ենք մեր երազած հայրենիքը, առանց Նիկոլ Հայաստան, առանց Նիկոլ Հայաստան, առանց Նիկոլ Հայաստան, առանց Նիկոլ Հայաստան, առանց Նիկոլ Հայաստան։ Սիրելի հայրենակիցներ, հայ ժողովուրդը իր պատմության մեջ այսպիսի ապիկար, տկար, սրիկա, անսրբություն, ստախոս իշխանություն երբեք չի ունեցել։ Այս մասին դուք բոլորդ գիտեք, ես սա ապացուցելու, հիմնավորելու կարիք չունեմ, սրա վրա ժամանակ չպետք է կորցնել։ Մենք բոլորս միասին պետք է հասկանանք, ինչ ճանապարհով և որքան արագ պետք է հեռացնենք այս իշխանություններին։ Մենք ծանոթ ենք ձեր տրամադրություններին, տեսել ենք ձեր վճռականությունը, որը մեկ անգամ այսօր ևս դուք փաստեցիք։ Մենք գիտենք նաև ձեր քննադատությունները, դժգոհությունները առայն, որ մինչև այսօր այս դավաճան իշխանությունը մնում է իր աթոռներին։ Բայց, սիրելի հայրենակիցներ, մենք ունենք պատասխանատվություն ձեր առջև, ունենք պատասխանատվություն մեր երկրի առջև, և մենք ձեզ երբեք չենք տանելու արկածախնդրության։ Մենք միասին ծրագրավորված, համառ, հետևողական պայքարի արդյունքում հեռացնելու ենք այս չարիքի կառավարությանը և կառուցենք մեր երազանքների հայրենիքը։ Համաձայնենք։ Սիրելի հայրենակիցներ, հիշում եք այն չորս ճանապարհների մասին իշխանությունների հեռացման, որ խոսել ենք։ Պաշտոնանկություն, հրաժարական, դատախազության կողմից մեղադրանք ձերբակալում կամ կառավարության անդամների մեծամասնության կողմից անվստահություն։ Ուրեմն այս չորս ճանապարհներից մեկով կամ երկուսը երեքը միասին իրականություն կդառնան միայն մի դեպքում, եթե այս դավաճան կառավարության հեռացման համաժողովրդական պահանջը դարձնենք համաժողովրդական պայքար։ Ուրեմն, կոչ եմ հղում էր բոլոր այն քաղաքացիներին, ովքեր մտքով, սրտով, հոգով մեր հետ են, բայց տարբեր պատճառներով այս հրապարակում չեն, իրենք պետք է իրենց բողոքը արտահայտեն յուրովի, իրենց այս հրապարակ չգալը չփորձեն արդարացնել
նախկինների վերադարձավ կամ ինձ գործընկերների սիրելու պատճառով։ Իրենք մեր համար չեն գալիս այս հրապարակ։ Իրենք գալիս են, որպեսզի միասին փրկենք մեր հայրենիքը։ Երկրորդ, կոչ եմ ուղում, 2.5 տարի առաջ Հայաստանի Հանրապետության բոլոր այն քաղաքացիներին, ովքեր իրենց ձայնը տվել են Նիկոլ Փաշինյանին. Սիրելի հայրենակիցներ, դուք մեղավոր չեք, դուք չպետք է ապրեք մեղքի զգացումով. Նիկոլը ձեզ խաբել է, Նիկոլը խաբել է ոչ միայն շարքային քաղաքացիներին, այլ կուսակցություններին, քաղաքական գործիչներին, մտավորականներին, զինվորականներին, գիտնականներին, խաբել է բոլորին, դուք առիթ ունեք ձեր սխալը շտկելու, կոչ եմ անում, եկեք կանգնեք մեր կողքին, եկեք, որ կառուցենք վաղվա Հայաստանը, եկեք, որ մեր կորցրած արժանապատվությունը վերականգնենք, եկեք, որ ոտքի կանգնենք, եկեք, որ հայ մնանք, սրանից 100 և 1000 տարի, եկեք, որ մեր հայրենիքում ապրենք։ Սիրելի հայրենակիցներ, ձեզ ուզում եմ նաև տեղեկացնել մի շատ կարևոր նախաձեռնության մասին։ Առաջկայում մենք գումարելու ենք համահայկական ներկայացուցչական մեծ ֆորում։ Այս պայից սկսած այդ ֆորումի աշխատանքները նախապատրաստական աշխատանքների մեկնարկը տրվում է։ Ձեր բոլորի կարծիքները, տեսակետները, գաղափարները մեր համար շատ կարևոր են։ Այդ ֆորումով սկիզբ է դրվելու Հայաստանի այս պայից սկսած այդ ֆորումի աշխատանքները նախապատրաստական աշխատանքների մեկնարկը տրվում է։ Ձեր բոլորի կարծիքները, տեսակետները, գաղափարները մեր համար շատ կարևոր են։ Այդ ֆորումով սկիզբ է դրվելու Հայաստանի վերելքի ծրագրի համայնքային ֆորումում մեկտեղվելու են ռեսուրսներ, գաղափարներ, ծրագրեր, առաջարկներ և ձևակերպելու է համահայկական նոր օրակարգ ազգային վերածննդի ծրագիր։ Սա մեր համար շատ կարևոր է։ Սիրելի հայրենակիցներ, մեր բոլորի գլխավոր գերագույն երազանքը սրան հեռացնելը չի, մեր բոլորի երազանքը հզոր Հայաստան ունենալն է, առաջատար գիտությամբ, զարգացած տնտեսությամբ, ժամանակակից բանակով ազգային պետություն։ Դրան հասնելու համար կա մեկ գլխավոր խոչընդոտ՝ Նիկոլ Փաշինյան։ Հետևաբար եկեք այս հրապարակում ևս մեկ անգամ, կրկին անգամ պայմանավորվենք, որ չենք տահանջելու, գնալու ենք մինչև վերջ, միասին, համար, հետևողական։ Հետևաբար մեկ անգամ ևս բոլորը ձեռքերը վեր, դիտ, ամուր, վճռական, դե հիմա դու Նիկոլ, տես, քեզ հեռացնելու պահանջ կա թե ոչ, առանց Նիկոլ Հայաստան, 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 առանց Նիկոլ Հայաստան,